Շեֆը ներսնա։ Ասում եք երկեք թողեք գլխիս։ Նորը ձեզ։ Yeah, բարև մուչաչո, աբրանքը բերել ես։ Հա, ես քո բարջան բերել եմ։ Դե նայ հա, մենք ստե սամբրերո մեքսիկ չենք։ Եթե աբրանքին քչեղավ, աբրանքի տեղը քեզ եմ աղալու խմեմ։ Չնայած ես կոֆեն քաղցր եմ խմում, դու դառը կուտես երևում։ Սիկաֆայի կոլումբիան ռոստնա, մաքուր ինքնա, Էսկոֆեն ջան, Էսկոբար ջան։ Միջև աբրանքը չփորձեմ չեմ առնելու։ Էսկոբար ջան, արդը 17 տու փորձեցիր, հիմա առնում ես թե չէ։ Հա, ինքնա, առնում եմ, ինձ մի պաշկա կոլումբյան ռոստ։ Մնացիս։